Ազգային ժողովն այս շաբաթ ընտրեց վարչապետ։ Գործադիրը ղեկավարելու է Սերժ Սարգսյանը։ Ճիշտ է, դեռ կառավարությունն ամբողջապես չի ձևավորվել, բայց հայտնի են նախարարներից մի քանիսի անունները։ Իրենց աթոռներին կշարունակեն նստել ֆինանսների, գյուղատնտեսության, տարածքային կառավարման, արդարադատության, պաշտպանության ու մշակույթի նախարարները։ Մնացածի ճակատագրերը վարչապետը դեռ չի որոշել։ Գյուղատնտեսության նախարարությունը նոր ծրագիր է կյանքի կոչում, եթե ամեն ինչ ըստ ծրագրածի գնա, վերամշակման սարքավորումներ ձեռք բերելու, ջերմոցներ ու չորանոցներ կառուցելու համար տնտեսվարողներին 4%-ով վարկեր կտրամադրվի։ Հայաստանում չինական կապիտալով հանքային ջրերի գործարան կհիմնվի։ Շաբաթվա տնտեսական քրոնիկոնն է, եթերում տնտեսական երկիրն է։ Համաձայն նոր սահմանադրության վարչապետը 3 տեղակալ պետք է ունենա, նրանց անունները հայտնի են։ Նախկին վարչապետը Կարեն Կարապետյանը հիմա առաջին փոխվարչապետի աթոռին է։ Կառավարությունում կլոր սեղանի շուրջ էր հավաքել տնտեսական բլոկի ներկայացուցիչներին, նրանց ու տարածքային կառավարման պատասխանատուն ինքն է լինելու։ Հավաքվածներին հորդորել է աշխատել հասցեական ու ամեն մեկն իր մասով վերսկսի այս տարվա ծրագրած պլանները։ Կարապետյանը վստահեցրել է, որ առաջին եռամսյակի տվյալներով բավականին լավ թափ են հավաքել և պետք է այդպես շարունակել։ Տնտեսական ոլորտի պատասխանատուներին հստակ հանձնարարականներ է տվել։ Ինչպես և նախորդ նոր ձևավորվող կառավարությունը, իր վեկտորը ևս ուղղելու է արտահանման ուղղությամբ։ Տնտեսական ոլորտի պատասխանատուն Սուրեն Կարայանը վստահեցրել է կառավարության ծրագրում թիրախավորելու են 5 և դրանից բարձր տնտեսական աճի տեմպ։ Սուրեն Կարայանը ընդգծել է, որ իրավունք չունեն տնտեսական զարգացման տեմպերը թուլացնելու։ Ներդրումային ծրագրերի քննարկման միտումը կառավարությունը շարունակում է։ Հունվար փետրվար ամիսներին տնտեսական ցուցանիշները բավականին բարձր են եղել և հուսադրող։ Իրենց կանխատեսումներով այս տարվա առաջին եռամսյակը նույնպես բարձր ցուցանիշներով կփակեն։ Հիշեցնեմ, 2017-ը ճանապարհել ենք 7.5% տնտեսական աճով։ Նույն թվերը, նույն տենդենսը դուք կարող եք տեսնել նաև 2018 թվականի առաջին եռամսյակում։ Դա արդեն իսկ խոսում է նրա մասին, որ ոչ թե պատճառը երկրի զարգացման այն ինչ որ նշում եք, այլ լրիվ հակառակն է։ Եթե այդ գործոնները լինեին, մենք այդպիսի ցուցանիշներ դες այդ միասին չենք արձանագրի։ Չինական Նյուիդա ընկերությունը Հայաստանում հանքային ջրերի գործարան է հիմնելու։ Ներդրվելու է 5 միլիոն դոլար։ Կստեղծվի 50 աշխատատեղ, հուշագիրն արդեն ստորագրված է։ Ընկերությունը Հայաստան բերել է Business Armenia-ն, թե որտեղ կդրվի ընկերության հիմնակարերն ավելի ուշ կհայտարարեն։ Հայաստանի հանքային ջրերի որակը ըստ Նյուիդա ընկերության գործադիր տնօրենի վստահություն է հաղորդում, որ արտադրությունը հաջողություն կունենա եւ սպառման հարց չի առաջանա։ Դուք գիտեք, որ Business Armenia-ի գործառույթ հիմնական գործառույթներից մեկն է հանդիսանում նոր ներդրումների ներգրավումը եւ այդ ներդրողների հետ ամենօրյա աշխատանքի իրականացումը, այսինքն ընկերությունները, որոնք ներդրումներ են անում Հայաստանում, մենք պետք է փորձենք իրենց բոլոր փուլերում աջակցություն տրամադրել։ Այսօրվա հուշագրի կնքումը հենց վերաբերվում է դրան, որ ասենք մենք Նյուիդա ընկերությունը իրաներդրումների իրականացման բոլոր փուլերում աջակցենք։ Նյուիդա նպատակ է դրել հայկական հանքային ջուրը ճանաչելի դարձնել չինական շուկայում, իսկ ներդրումային ծրագիր են նաև սոցիալական ազդեցություն կունենա մերձակա համայնքների համար։ 1.5 ամիս առաջ հայ ու շվեցարացի գործարարներին էին Հայաստանում, այս շաբաթ էլ 30 հայ գործարարի շվեցարացիներն են հյուրընկալել։ Հայաստան բացահայտ է գործարար հնարավորությունները խորագրով գործարար համաժողովին, Շվեյցարիայում Հայաստանի առևտրական ներկայացուցիչ Հայկ Հովանեսյան օտարերկրյա գործարարներին է ներկայացրել մեր երկրի ներդրումային և գործարար միջավայրը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների, ազատ տնտեսական գոտիների, ֆինանսաբանկային համակարգի, վերականգնվող էներգետիկայի, ոսկերչության և գինեգործության ոլորտների առանձնահատկություններն ու գրավչությունը։ Տուրիստական առանձնահատկություններից էլ խոսել է զբոսաշրջության պետական կոմիտեի նախագահ Զարմինե Զեյթունցյանը։ Հայաստանի ու Շվեյցարիայի առևտրի արդյունաբերական պալատների միջև կնքվել է համագործակցության հուշագիր, որը նոր հնարավորություն կստեղծի գործարարշրջանակների համագործակցության ընդլայնման առումով։ Ժնև և Վո խոշորագույն թերթերն անդրադարձել են միջոցառմանն ու Հայաստանի գործարար հնարավորություններին։ Մասնավորապես գրել են, որ Հայաստանը տարածում է իր տեխնոլոգիական հեղափոխությունը Ժնևյան լճի ափերին։ Ծրագրավորումն ու ինտերնետը մեծ թափով զարգանում են այս նախկին խորհրդային երկրում և Ժնև ժամանած գործարար պատվիրակությունը երկրի կերպարանափոխման ապացույցն է։
Ճիշտ պահն է, որ օտարերկրյա ներդրողներն ու գործարարները գան Հայաստան և գործունեություն սկսեն, օգտվեն Եվրասիական տնտեսական միությանը մեր անդամակցության բոլոր հարավելություններից։ Այսօրվա հայ երիտասարդներն ունեն տաղանդ, ունեն ուժ, ունեն սովորելու և նորարարությունների առաջնագծում լինելու ձգտում։ Արդեն 5-րդ անգամ անցկացվում էին ֆինանսների ամիս ծրագիրը։ Մեկ ամսվա ընթացքում ֆինանսական համակարգի գրեթե բոլոր ներկայացուցիչները կանցկացնեն ուսուցողական և տեղեկատվական ինտերակտիվ միջոցառումներ, որոնց նպատակն է արդյունավետ կառավարել անձնական եկամուտները։ Կենտրոնական բանկի խորհրդի անդամ Արմեն Ագդարփինյանը վստահեցրել է, այս տարվա միջոցառումներն ուղղված են լինելու նոր գիտելիքի և հմտությունների զարգացմանը։ Գլխավոր դրամատանը տարբեր թեմաներով մեկժամյա բաց սեմինարներ կանցկացվեն։ Brain Ring մրցույթի ժամանակ էլ մարզերի դպրոցականները ձևավորելով խմբեր հնարավորություն կունենան ներկայացնել իրենց գիտելիքը ֆինանսական ոլորտին վերաբերող։ Ցանկացողները հնարավորություն կունենան այցելել կենսաթոշակային ֆոնդի կառավարիչների գրասենյակներ և ծանոթանալ կենսաթոշակային նոր համակարգին։ Հաջորդ խաղը դարձյալ ավանդական հնարավորությունների խաղ կոչված խաղն է, որի թիրախ հիմնականում են ուսանողներն է։ Ուսանողները 9 համալսարանների փորձենք ընդգրկել դարձել ամբողջական տարածքը, իրականացնել բյուջեի կառավարման, հնարավորությունների մասով խաղեր և նպատակն է սերմանել մասնակիցների շրջանակներում հնարավորության ավանդույթը, հնարավորության մշակույթը։ Կլինեն նաև ակումբային քննարկումներ, բաց քննարկումներ, որտեղ մասնակիցները հնարավորություն կունենան շփվել ամենատարբեր մասնագետների, փորձագետների հետ։ Ձյունիկ և Ձողիկ պաղպաղակներից կատարված նմուշարման և փորձաքննության արդյունքում պարզվել է, որ երկու տեսակներն էլ ունեն մանրիաբանական անհամապատասխանություններ՝ ստաֆիլոկոկ ցուցանիշներով։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը Կոտայքի մարզի Առինջ գյուղի ձյամփաթիլներ պաղպաղակի արտադրական կորպորատիվում հայտնաբերել է ժամկետանց բուսայուղի սպրեդ։ Հանձնաժողովը ոչնչացրել է ժամկետանց հումքը կասեցրել պատրաստի արտադրանքի իրացումը մինչև լաբորատոր փորձաքննության արդյունքները ստանալը։ Արտադրանքը պահեստից իրացման ցանց չի հասել։ Ձյամփաթիլների ընկերության պաղպաղակի արտադրամասի գործունեությունը կասեցվել է մինչև բոլոր խախտումների վերացումը։ Մենք հետևում ենք Հայաստանում և աշխարում տեղի ունեցող տնտեսական անցուդարձին և առանձնացնում ենք առավել ուշագրավները։ Տաղավարում աշխատեց Վանուհի Ավակյանը, կհանդիպենք հաջորդ կիրակի։